ասեցի, սազի վեր կացա, մահճակայից կոճակը սեղմեց, ասացի, ես ապրելու եմ, բայց խեղդում է։ Այստեղով էր, սկացավ էր, մեռնելու չկա։ Ժպտում եք։ Ես հիմա կարմիր շրթներ կեմ կսել նույնիսկ։ Բաներ էին գնում, որ ես իրեն մասին առաջին անգամ կարդում։ Արկածային գրականություններ։ Երկյալ չգիտեմ, եվ մայրս է ինձ առաջ տանում, եվ Վազգեն Սարգսյանն է ինձ առաջ տանում, արամարեց եւ հաղթեցի իրենց։ Ո՞վ էր Վազգեն Սարգսյանը ձեզ համար։ Արցախցիք լավ արտահայտություններ ունեն։ Վազգենի վեները կերալակ, Վազգենը կարքին տղա էր։ Մարդկանցից էիք, որ մնաց էր Սարգսյանի կողքին։ Երբեք չեմ կասնում։ Երբեք եթե խնդիր է եղել իրեն ասել։ Որոշումը կայացվեց հանրապետական կուսակցության անդամ դառնալու կարիքին դեպի շնորհիվ, ոչ թե ինչ-որ բաներ դասմասելու, այդ անդադար ասում, որտեղ կարդացել եմ այդ ֆրազը, որ գնացել էր, որ կայանա։ Ախմախներ, այդ կայացած էի։ Մաչելեք Նիկոլ Փաշինյանին։ Ինքը ըստում էր այնտեղ։ Բլոտ եք միասին խաղացել։ Թեհադաց Արցախում, որևէ գործոն չի կարող առնչվել այդ կերպարի հետ, խնդրում եմ ձեզ։ Ռեալ հնարավորություն եք ունեցել Հայաստանից հեռանալու։ Դուք հարցում, սակայն դեղ եք տալիս։ Որովհետև ես իմ ճակատագրի տերը։ Դուք եք գնացել Արցախ, բոլորդ գնացեք Արցախ անընդհատ տիրոջ իրավունքով, ախենում եք ձեզ կողեկցեմ։ Իմ անուշտ երիտային գործրինք կարդացել էր երկու անգամ, այդ չէր պատասխանել, արդեն թույլ էր։ Հետո Հայկոյիս գործրինք սեպտեմբերին, Գրիգորիչս, հորակույլ, բա հիմա չեմ, ինչ եք անել։ Եվ մի տանիլս մեզի փորձություն էլ, մեր կյազ մեզի չարեն, ձիկո երկայությում, այսօրությում։